Ներ մասնավորապես նախարարությունական դաշնակցականների պարոն Լոքյանի անունը հնչեցրեցի, հոգևոր առաջնորդի անունը հնչեցրեցի, նախկին դատախազ Ավան Հովսեփյանի անունը, այսինքն այս անունները Սրբազանի անունը, այսինքն միայն պարոն Լոքյանի, թե այլ նախարարների ևս դաշնակցական։ Ճիշտ ասած, ուրեմն Լոքյանի, տեսեք, երբ այդ հայտարարությունը ես արեցի, նույն նախարար Արծիկ Մինասյանը հայտարարեց, որ օֆիցիալ հայտարարում են, որ Երևանից գետում Լոքյանը չունի, ուրեմն բան, հեք։ Մենք ես երբեք չեմ ասել Երևանից գիջում։ Ես ասել եմ Աղավնու գետի վրա, այսօր բոլորն են խոսում, որ Լոքյանը ունի ոչ թե մեկ հեք, այլ մի քանի հեքեր։ Ես հայտարարել եմ, մի քանի օր առաջ մենք ուրեմն դիմեցինք մարզային ղեկավարությանը, նախ շնորհակալություն Մասկվայից, ուրեմն խնդրելով նրանցից, որ մեզ համար ջուր հատկացնեն Բորոկման Խանջյանի հետ Պողովակին։ Ուրեմն ի՞նչ է պատահում, շատ պետական պաշտոնյաններ, ուրեմն հայտարարում են, որ նախ մականումներ կպցնելով և ասելով, որ գիտեք ինչ, այդ Պողովակին մի մոտեցեք, որովհետև այդ Խանջյանի Պողովակի ջուրը իջնում է դեպի ներքև, ով այդ հետի հեղինակ, այսինքն մեր տնտեսությունից ներքև, ու մատնանշում են մեր հանրապետության նախագահի և պայ Սաշի կոչվածի հեքնա, մեզ չի հետարկում, բարեկամ, Սաշիկի հեքնա, Վայոց Ձորի թելի առաջնորդ Աբրահամ Սրբազանի հեքնա, բանակի գեներալի հեքա, դատախազի հեքա, մեզ չի հետարկում, մենք շարժում ենք օրենքով, մենք ջուր ենք ուզում, որի համար պատրաստ ենք վճարել։ Իսկ ում հեքին է դա հարված հասցնում, ով է թիկունքի կանգնած, մեզ ընդհանրապես դա չի հետարկում։ Այդտեղ նաև հարցակցություն կա, որ այս տարի տեղումը շատ քիչ են տեղացել և պայմանավորում են դրամը, որ գետը ցամաքում է, ինչ կապ եք տեսնում։ Եթե կում ինչու են երկու արվեստական հետ կապություն, ավելի բարձր գետում, ուրեմն մինչև հիմա այն ինչ որ սարկված էր հեքերը, որ հասնում է որոշ հին Պարսոկյան, այն երկու հեքերը, որ հիմա կառուցվելու են, դրանից վեր է գոյություն ունեցող քետակի վրա է կառուցվում։ Այստեղ տեղական իշխանություններ է մարսպետ, ոստիկանություն, աջակցություն, դուք տեսնում եք, թե ոչ։ Ում նկատմամբ աջակցություն։ Մեր տեղ ազգաբնակության։ Ազգաբնակության գասկացեի, գասկացեի եթե սակվան ասելու, դժբախտաբար, երբ որ հաջախ լինում են որոշ ոտնցկություններ, ոստիկանությունը հասնում է բավական ուշ։ Դրա համար չէի կարող այդ տեսակ համանել։ Իսկ ընդհանրապես այն ինչ որ հիմա արվում է, այն ինչ որ մենք հիմա անում ենք, ասում ենք, սա պետք է անել բնապահպանության, շատ դարօրինակ, որ բնապահպանության նախարարությունը ինքը պետք է կատարել այն, ինչ որ մենք այսօր հիմա անում ենք, իրենք պետք է թեմ կամ գնեին, որտեղ իրենք կոչվում են բնապահպանության նախարարություն, եւ ոչ թե դնդեսակիտության կամ չգիտեմ ինչ նախարարություն, որ դնդեսության զարգացման, չէ որ հեկերով սպավել, իրենք պետք է կասեցնեին այն բոլոր գործունեությունները, որ կվնասեր բնապահպանության։ Բայց հակառակ դեպքում պրոցեսն է ունենում։ Այսօր մենք փորձում ենք թեմ կանգնել, որպեսզի բնապահպանությունը պահպանվի, այսօր բնապահպանության նախարարությունը թեմ է գալիս ընդ մեզ։ Սա է։ Նախորդ ժամանակ ուղղակի, որ մարսպետն է դիտակցում ունեն Մեր տեղական իշխանությունները արդեն բնականաբար հետ է կանում, որտեղ սա արդեն, մենք հասն ենք արձանագրում, իմի տեսեք, մենք փորձում ենք նոր անասնագրումներ կառուցել, ինչ հաստացում, ուրեմն ընդամենը 3-ը 3-ի վրա, ինչ-որ մի անասնագրում կառուցելու համար, ուրեմն ստացում է ինչ, որ մենք պետք է համայնքի ղեկավարից վերցնենք թույլտվություն, տանենք հավաքաշինություն 200-300 000 դրամ, գումար վճարել, որ իրենք նախագիծ հատկացնեն այդ կառույցը կառուցելու համար։ Բացարձակ թալանագրում։ Եվ այստեղ ինչ ասած, հասարակ գյուղացին այսօր կներեք մի զուգարան կառուցելու համար, ինքը պետք է համայնքի ղեկավարից թույլտվություն վերցնի, գնա նախագիծ հանի, որ նոր կա կառուցի, ու 200-300 000-ի մասին է խոսքը։ Այսինքն
Չէ, նորմալ է, որ պիտի գնան նախագիծ վերցնի, հաստատվի, դա ուրիշ հարց է, որ Արենի գումարներ են դրել դապտի նայել։ Բայց արդյոք ես ուզում եմ, որտեղ ինչ ուզենակ առուցի, նաև էս էլ հարց, չէ, դա չի կարելի։ Եվ մենք համաձայնենք օրենքին, մենք համաձայնենք նախագծին, բայց ես տեսակ բնելի։ Բայց ես տեսակ բնելի։ Այդ ընդամենը մեկով երկու կառույցի համար է վերցնել Սա այսօր, որ գյուղացին արդեն հուսահատ միջակի մեջ է, մենք այսօր շարժվել են, գալիս են Գերեգնաձորից, մարդիկ զանգել են, աջակցություն են հայտում, հանուն գետի, սակավաճյուրը, այո, այսօր խոսում է, տեսեք գյուղատնտեսության նախարարը հայտարարում է, որ ջուրը, ասենք, ապրանքը, որ պիտի վճարվի, այո, Շատինում չկա որևիցե մի պոմպակայան, որ Շատինցին վճարի։ Ընդհանրապես այդ մարդիկ նստել են այդ գետի ակունքին, գետո փորձում են, մարդիկ նույնիսկ պատրաստ են այդ գետի ջրի համար վճարելու, բայց ուր է այդ գետը, գետն արվածը։ Այսինքն գյուղնախարարության խնդիրն է։ Նաև գյուղնախարարության խնդիրն, այո։ Եթե չեք խոսում այսօր, ես հայտարարել եմ, այսօր էլ արդեն ինչ է կատարվում, ամբողջ այդ տարածաշրջանում, ուրեմն ոնց որ ռազմական պոլիգոն լինի, չգիտեմ, կրագոցներ անընդհատ որս են անում մարդիկ, չգիտեմ, որս են անում վայրի կենտաների, բնապահպաններին ահա զանգել եմ, ես չգիտեմ, մեր արգաժան բնապահպաններին մի քանիսին զանգարել են, խնդրել են այսօր մեր հետ ներկա լինել ասոցիացիան, չգիտեմ, միգուցե մեր արգաժան բնապահպանները գրանտներով են ֆինանսավորվում։ Իգիտանելյանի հիմա գալիս է։ Շատ ուրախ եմ, որ Գիտանելյանը գալիս է, որտեղ սա իրոք շատ լուրջ խնդիր է, շատ տագնապալի խնդիր է։ Մեր հարցում եք, որ սերի ազգային ինչ-որ հարցում է հետ հատկապես։ Շատին համայնքում եւ մեր ուրեմն սեփական տարածքի համարը մոտակայքում։ Նույնիսկ տեսեք ինչ է կատարվում, վայրի այծերը ապաստան են դիտել մեր տարածքում։ Մասսայական որսագողություն, կատարվում է ապօրինի գործողությունը, չի կարելի, սա ուրա տանում ես ազգը։